Սուրանկյան այս էջի շրջանակում տխուր պատմությամբ ու դառ ճակատագրով շատ ու շատ մարդկանց հետ ենք շփվել։ Չարենցավանում բնակվող Դավթյան ընտանիքի կյանքը 5 ամիս առաջ գլխի վայր շրջվել է։ 44-ամյա Գևորգը շինարար է, աշխատանքի ժամանակ 5-րդ հարկից ընկել է և կոտրել կրունկները։ Ամիսներ շարունակ գանվել է անկողնում և տեղաշարժվում է սայլակով։ Դավթյան ամուսինները 3 անչափահաս երեխա ունեն եւ ապրում են Վարձակալած բնակարանում։ Ամուսնանալուց հետո չեմ դժգոհել, միշտ աշխատել ենք, աստծուն թարգ լավ ենք եղել։ Բայց եկավ անցած տարի Չալաբաստիկ օրը։ Եղանակը ինչ էր, լանձրևոտ եղանակ էր։ Գնացած էի, չեմ ուզում այսօր այդամ, ասա մի կնա մնա, պրոստինգ սանցենա ստախտակ էր, որեն սարուցեր, վերևն էլ ոչ բան չկար։ Գնացել եմ այդ մեկը, առաջի արգնեմ էլ է։ 4-րդ հարկից, 4-րդ, 5-րդ հարկից առաջին։ Իջել եմ իմ ոտքով, լավ, քելացել եմ, լավ, ասվեր եմ։ Իմ ոտքի կրունկներն են աստիճաններ խշրված էլ է, որ իմպլանտը տեղադրեցին այդ մի ոտքում, իսկ այն մի ոտքում 2 շշերը տեղադրեցին։ Բանից դուս ամեն նարկոզից։ Ես ասում եմ, նաև իմ ոտերը ցույց տվեք, դենամ ոտերը ստեղնա, թե չէ։ Ես ասի, որ ոտերը այսքանը չի իսկում ես։ Ոտերս ցույց եմ տվել, քույրը ցույցա տվել, նոր համոզվեմ, որ ոտերս կա։ Ձախորդությունից հետո Արմինեն հրաժարվել է աշխատանքից ամուսնուն խնամելու համար։ Ավակ որդին 17-ամյա Վալոդյան ընտանիքի հոգսն իր ուսերին է վերցրել։ Ցանկացած աշխատանք անում է, որպեսզի կարողանա հոր վիճակը թեթևացնել։ Անչափահաս է, տենց մի կերպ օրալն, որ մի օր մարդա պետք է նուման, զանգում են օժանդակ ձևով, էլ եթե մամ աշխատում եմ այդ մի օրվա տեղը։ Ես համաձայն չի, ինքը պնդեց, նստանք ասալ հետ չեմ ասա։ Սերս չինեմ, ես պետք է աշխատեմ, որ կարենանք մեր տնապը, քեզի պայեն։ Որպես ծնող իմ համար ինքան մեծ ցավ է, որ նա ես երեխայիդ աշխատանքին, երեխայիդ աշխատանքին, որ ես պիտի աշխատեի, որ իրանց հասցնե իրանց նպատակներին։ Աշխատելուն զուգահեռ Վալոդյան սովորում է քոլեջում, ավտոմեխանիկ է դառնալու։ Չի նեղ սրտում։ Խիղճը հանգիստ է, որ կարողանում է ծնողներին ու եղբայրներին կերակրել։ Օգնել բառը չեմ սիրում։ Ես բաբշե ոչ մի գործ այսքան ժամանակ որ գնացել եմ, ոչ օգնել եմ, ոչ դժգոհ չեմ եղել։ Դասից հետո օրնակ մի ժամ, 2 ժամ շուտ եմ դուրս գալիս, գնում եմ գործի, իրիկունը գալիս եմ, հետո հաջորդ օրը լեթում դասի, էլի նույն ձև էլի։ Հաճախ չեմ բացակայում դասերը, սինյանք ոնց կանն թոմանան առողջ թոմանան ամենակարևորը։ Ես էլ ինչով կարամ ամեն ինչով կօգնեմ, որ ապշե ոչի բանի խնդրի չունենան իմ ծնողները։ Այս պահին հավատացեք, որ տղիս աշխատանքը անգամ ձեռքս չի գնում, որ ես ներկառնեմ, մազերս ներկեմ։ Միշտ գալիս ասում, էլի չես ներկեմ մազերդ։ Ասում եմ, ախր ոնց բացատրեմ երեխուս, որ ախր ծնող ես, չես կարում, չես կարողանում, ոնց որ երեխուտ աշխատանքը քեզ վրա մատնես։ Ինչպես ասացին, Գևորգին շտաբ 2-րդ վիրահատություն է անհրաժեշտ, բայց ոչ մի տեղից եւ ոչ մեկից ֆինանսական օգնության հույս չունեն։ Եվ չկա մեկը, որ գոնե պարտքով գումար տա։ Եվ այսպես օրվա մի մասը անկողնում, մի մասը սայլակի վրա է անցկացնում։ Մշտապես ցավեր ունի, որոնք թեթևացնում է դեղահաբերով։ Շշերը պետք է հեռացվի ամուսնուս ոտքերից։ Շշերը, որ ռեսպայա, այդ միսը, որ ավակվելա բոլորը, որ կպտնես, բանը ասեղի նման ծերերը։ Պարկելու ճաշ մշկնում Արիքստեն մտնան, ոնց էինք պարկում, այն որ ես պարկում կնելու։ Եթե խիղճս պետք է հանգիստ լինի, որ կարնեմ կնեմ։ Գիշերները քնելուց մտածում եմ պապայիս մասին։ Երազում եմ, որ պապաս կանի ոտի։ Տանը ներեմ, ինքնես իրա գերկները խեսել է։ Երկու ախպեր կողալիս գրկում տանում բերմ է, կամ ես չոքի չոքի մետ եմ մնենց եմ մնում, որ իրամ չտենամ։ 14-ամյա Նորիկը ավակ եղբոր հետ մի քանի անգամ հաց է առաքել, որպեսի գումար վաստակի։ Բայց Վալոդյան մերժել է աշխատելու նրա ցանկությունը, որպեսի Նորիկը կենտրոնանա դասերի վրա։ Իրեկոր գնացողը ես իրա տեղը աշխատեցի, ես գումար բերեց, հետո ախպերս սկսեց, ել չէ թողում ես աշխատեի։ Հլը իր աշխատելու վաղտը չէ, քանի որ ես կամ ինքը չի աշխատելու ոչ մեկ, էլի, միչև իմ հերը ոտի չկայնի։ Գևորգը միշտ է լավ է վաստակել, երեխաներին ապահովել է ամեն ինչով։ Նպատակ է ունեցել մաս-մաս վճարելով գնել այս բնակարանը, նորոգել, որպեսզի երեխաները սեփական տանիք ունենան։ Սակայն ճակատագիր այլ կերպ է տնորինել, եւ այսօր նույնիսկ դեղի եւ երկրորդ վիրահատության խնդիր ունի։ Ոչ մեկի ես կամ ախտ օգնության կարիք աջակցություն չեմ ունեցել։ Ես ինձանով պահել եմ, ինձանով մեծացել եմ, ուսումի եմ տալիս։ Չգիտեմ ում դիմեմ, ոնց դիմեմ, ձեզ եմ դիմել, Սուրանկյան հաղորդաշարը բազմիցս տենալով, ինչ օգնություններ են տալու, ինչ աջակցություն են տալիս, խնդրում եմ ինչով կարող են թողնել
Ես մենակ առաջի հերթին կուզեմ ամուսնուս վիրահատության հարցը, որ ամուսինս ոտքի կանգնի, ինքը մեր տանուշտա։ Մեր գործը լավ է եղել, ես ու պապաս թե ուտիկ ընկել է աշխատել ենք երկուսով, սենց հասնենք, սենց լիքը նպատակներ ունենք էլի, որ պետք լինի։ Որ ասում էին ձի բան կբերես, ինք ամեն օրը բերում էր։ Դնում էր խանդից առևտուրեր անում, բերում էր։ Եվորքի մահճակալի մոտ աստվածաշունչ էր դրված։ Նախկինում նա է բարձրաձայն կարդացել, հիմա էլ Արմինեն, որպեսի հետագայում երեխաները ապրեն Աստծո պատվիրաններով։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն,